Armagedon zvartnotsum, hence I spese Bnutagrum Otanavakayan Iravichak Nasor Naira Zorabiana, Hair Nartagartumen and Tanik Nerov, Yev Patkere, Patgama Burizava Kerpmam, Zarurelem. Arachika Orerin, Yerevan, Rusastan, Terichka, Yerevi, Sod Bisi, I think. Աջուրդում սկսելու են վաճառել աջուրդով լոտերով 90-ականներից հետո Նայրա Զորաբյանի սա ամենամեծ արտագաղթն է լինելու հուսահատությունից եւ անարդարությունից բացի ըստ ԲՀԿ-ականի մեր քաղաքացիները լքում են երկիրը որովհետեւ Հայաստանն այլևս անվտանգ չէ ոչ ոք չի երաշխավորում որ վաղը թուրքը մեր տուն չի մտնի հերացողները մեծի մասամբ Նիկոլ Փաշինյանի ընտրողներն էին Նիկոլի եւ Նիկոլականության մեջ Իշխանապողության այդ հեղափոխության մեջ տեսել էր հույս եւ հավատում էր որ իրոք ինքը 3 միլիոն վարչապետերից մեկն է որ ինքը այլևս լավ է ապրելու որտեղ Նիկոլը բոլորի թալանվածը հետ է բերելու եւ այսպես ծրարներով բաժանելու է 3 միլիոն վարչապետերից Վարչապետը կործանեց Արցախը նույնն անում է հայոց պետականության հետ ասում է Նայրա Զոհրաբյանն ու նաեւ իրեն է մեղադրում որ շատ լավ ճանաչելով Նիկոլ Փաշինյանին ժամանակին լրել է Անկամ ես չէի կարող Այս զարհուրանքի, այո, որ գինը լինելու է կորսված Արցախը, գինը լինելու է 5000 եւ ավելի զոհերը, բայց Նայրա Զորաբյանն էլ չի լրելու, քավելու է ժողովրդի առաջ իր մեղքերը եւ անելու է ամեն ինչ, որ Նիկոլ Փաշինյանն իր թիմով կանգնի դատարանի առաջ։ Դատվելու եք, հանկարծ չմտածեք, մեկը պլստալու է, չեք պլստալու, ձեր Նիկոլը գնալու է, հա, ինքը ձեզ թողնելու է այստեղ, ինքը Այս ինքնաթիռի մեջ չեք տեղավորվելու դուք ինքը գնալու է, հա, եւ դուք բոլորը միչեվ վերջի մարտը ենթարկվելու եք քրեական պատասխանատվության։ Եվ ես ամեն ինչ անելու եմ, որ դուք ձեր պատիժը կրեք Հայաստանի ամենավատ բերդում, ամենաանբարեկարգ բերդում։ Ես ամեն ինչ անելու եմ, որ դուք անգամ համաներման տակ չընկնեք, դա լինելու իմ կյանքի գործը։ Լավ ճանաչելով Նիկոլ Փաշինյանն Աննա Հակոբյան զույգին, Նայրա Զորաբյանը չի կիսում տեսակետը, որ Աննա Հակոբյանը թույլ չի տալիս ամուսնուն հեռանալ։ Իրենք նույն մարդն են, իրենք նույն տեսակն են, իրենք մտածում են նույն կերպ, իրենք ատում են ժողովրդին։ Պատերազմի կապիտուլյացիոն փաստաթղթի եւ երկրում ստեղծված իրավիճակի միակ մեղավորն ու պատասխանատուն Նիկոլ Փաշինյանը ոչ միայն չոք տվեց հումանիտար միջանցքից եւ շարունակում է պաշտոնավարել, այլեւ դրդում հասարակությանը քաղաքացիական բախումների միաժամանակ ըստ Նայրա Զորաբյանի Նիկոլ Փաշինյանը փորձում է հավաքական պատասխանատու եւ մեղավորի կերպարումներ առել բոլորին Նիկոլի քաղաքական աղանդի շատ փոքրաթիվ երևի մի 12-13% մնացած վկաները եւ այն կամակատարները իր քաղաքական թիմի եւ դատական համակարգի ովքեր Նիկոլի ձեռքում պատանդ են Ազատվեք Ստոկհոլմյան սինդրոմից, ազատվեք, կանգնեք քաղաքացու կողքը։ Նիկոլը գնալու է, Նիկոլ չկա։ Դուք մի երկարացրեք ֆուտլարի կլինիկական մահի ապարատը անջատեք։ Անջատեք այդ ապարատը, որպիսի Հայաստանը ապրի, որտեղ այլընտրանք չկա։ Չկա եւ կա կամ մնում է Նիկոլը Եվ մենք կորցնում ենք Հայաստանը, կամ Նիկոլը գնում է, կանգնում է դատարանի առաջ, եւ ոչ թե ժողովրդի հաշվեհարդարի առաջ, եւ մենք փորձում ենք փրկել Հայաստանը։ Իմ քայլականները պատանդ են Նիկոլ Փաշինյանի ձեռքին, վստահեցնում է պատգամավորը։ Միգուցե ձեզանից շատերի մոտ գործում է Ստոկհոլմյան սինդրոմը, երբ որ պատանդարուն սկսում է սիրել իրեն պատանդ վերցրածին, դա հոգեբանական լուրջ խեղում է, բայց ես գիտեմ, որ ձեզանից շատերին ինքը պահում է խայտառակ կոմպրոմատներով, պահում է ասելով, որ դուք ոչինչ եք, դուք զրո եք, դուք ուսապարկից եք, վատ եք եւ դուք ոչինչի չեք հասնելու, եթե իր ազդեցության զոնայից հեռանաք։ Խորհրդարանական մեծամասնությունը Նայրա Զոհրաբյանին զրկեց մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահի պաշտոնից։ Դեմքը վիաթերթիկները 4-ն էին, բայց 14 իմ քայլական մոտեցել եւ ասել որ դեմ են եղել պատմում է падգամավորն ու ասում չի փոշմանել ժեղ բարի համար որով հետեւ օգտագործել է անմաքուր իմաստով բա այդ ինչի Նիկոլ Փաշինյանին չեք զրկում վարչապետի լիազորությունից էթիկայի հանձնաժողովով ինչ ասես ասեց շնաբարո դուրսպրծուկներ, վնգստացողներ, ծեփեմ ասֆալտին, խփեմ պատերին։ Նայրա Զորաբյանը վստահ է, որ Նիկոլը Դավաճյանը արտահայտության համար առաջիկայում ազգային ժողովի էթիկայի հանձնաժողովը նիստ կգումարի եւ Արարատ Միրզոյանի որոշմամբ կհեռացնեն ԲՀԿ-ականին ԵԽԽՎ հայկական պատվիրակության կազմից, որովհետեւ ըստ падգամավորի ինքնային եզակիներից է, ով հակադարձում է ադրբեջանցիներին Ստրասբուրգում։ Ես խանգարում եմ Նիկոլին
եվրոպական կառույցներում։ Ինչ վերաբերում է արտահերտ ընտրությունների մասին իշխանության բարձրաձայնումներին եւ ընդդիմադիրների հետ հնարավոր հուշագրի ստորագրմանը, Նաիրա Զոհրաբյանը չի կարող պատկերացնել քաղաքական մի ուժի, ով կարող է դավաճանից պորտֆել վերցնել, եւ Շուշիի մասին Նիկոլ Փաշինյանն այդպես էլ չպատասխանեց հարցին, Շուշին հայկական թե ադրբեջանական քաղաք է։ Իր որևէ փաստարկ, որևէ այսպես կներեք, հա, իր սիրած բառով կրուտիտ, հա, կներեք այդ բառի համար, չի դիմանում, հա, մանիպուլյացիա, ինքը մանիպուլյացիայի, ինչ ասեմ, հերոս է, մանիպուլյացիայի կատարյալ Նոբելյան մրցանակակիր է, չգիտեմ, Օսկարակիր է։ Շուշիի հայկականությունն ապացուցելու հարցով Նաիրա Զորաբյանը Նիկոլ Փաշինյանին ուղիղ եթերում բանավեճի հրավիրեց։ Լիլիթ Կասյան, Գևորգ Դարփինյան, Լրաբեր։